Թուրքիայում բնակություն հաստատած դերասանուհի Մարիամ Մելիքյանը առաջ բոլորին խաբում էր, որ իր ամուսինը Լոնդոնից է։ Ավելին, նա այնպիսի նկարներ էր հրապարակում, որտեղ ոչ մի դեպքում չէի գուշակի, թե որտեղ է։ Հիմա ամեն ինչ փոխվել է, երբ այսպես ասած բռնվեց Մարիամի սուտը։ Նա հանգիստ ցույց է տալիս ամուսնուն, անգամ թուրքի սուրին, ով ի դեպ մշտապես խոսում է թուրքերեն։ Մարիամն էլ այս տարիների ընթացքում հրաշալի տիրապետում է այդ լեզվին։ Նրա դուստրն էլ Կամիլան խոսում է թուրքերեն, այս տեսանյութը ձեզ ապացույց։ Չնայած այն հասկանալի է, ինչու է Մարիամը հրապարակել այս տեսանյութը, որտեղ նախատումը դստերն ասելով հայերեն խոսիր։ Հիմա ինչ, Մարիամը մեզ ուզում է համոզել, որ ապրելով թշնամու հողում փորձում է չդուլվել և այնպես անել, որպեսզի աղջիկը հիշի, որ հայ է։ Չեմ անի, կներես։ Կներես։ Ինչ անեմ, բա որ ներես։ Մամ։ Ինչ։ Մենը ձենգես։ Քիչ ղայնացել ինձի։ Մամ։ Հա, մալես։ Բա գեննե գեննե, բիլիամ մա։ Հայրեն ասա, չեմ հասկանում։ Չեմ ասում, չի գիտեմ բան ասա։ Բարի շեցինք։ Դու ինձ ներողություն խնդրեցիր։ Խնդրեցի։ Չէ, մի հատ էլ ասա, ասա մամա ջան։ Մամա ջան, խնդրեցի։ Կներես։ Կներես։ Ասա, ել քեզ չեմ խփելու։ Ել չեմ խփել։